Շնորհակալություն, անկեղծ ասած ինձ միշտ հետաքրքրել էր հասկանալու համար, թե մենք ինչ յութական կորուստներ ենք ունեցել Արցախի այդ ապօրինի զարգացման հետևանքով, եւ սա շատ գնահատելի է որպես առաջին փորձ ամփոփ կերպով ներկայացնելու համար, եւ շնորհակալ եմ դրա համար։ Ես հետազոտության մեջ չտեսա հիմնականում ոնց որ ակտիվ բիզնեսներ դուրս մնացել հաշվառումից, մասնավորապես հյուրանոցները Արցախում, որոնք որ իմ տպավորությամբ լավագույններից էին Հայաստանում, ես ինքան հյուրանոցներում որոգել եմ Արցախում, կամ ռեստորաններ, կամ ծառայություններ, բանկեր, դրանց մասնաճյուղեր, ոչ միայն Արցախ բանկը իր ստորաբաժաններով, այլ նաև հայաստանյան մի շարք բանկեր ունեին ծառայություններ, էին մատուցում ապահովագրական ընկերություններ, գազալցակայաններ, բենզալցակայաններ, ծառայությունների ոլորտ, այսինքն ակտիվ բիզնես կար Արցախում, եւ շատ հաջող ընդեղ նշված են ուղղակի գործարաններ, ֆաբրիկաներ, բայց դրանից բացի եղել է նաեւ այլ ենթակառուցվածքներ բիզնես, որոնք մեծ արժեք ունեն, կամ գազամատակարման, էլեկտրամատակարման համակարգ որպես մեկ սուբյեկտ է ներկայացված, բայց ես ինքս որպես նախին պաշտոնյա գիտեմ ինչ նյութական արժեք ունեն ցանցերը, այսինքն ջրագծերը, ոռոգման համակարգերը, խմելու ջրամատակարման համակարգերը, եւ այստեղ նյութական արժեքից բացի կա նաեւ մի շատ կարեւոր հոգեբանական արժեք, որովհետեւ ամբողջ անկախության շրջանում Հայաստան համահայկական հիմնադրամի հանգանակազմի միջոցների գերակշռված մասը ծախսվել է Արցախում ենթակառուցվածքների ստեղծման համար, այսինքն այդ ամեն ինչ, այդ արժեքը ստեղծվել է մեր ժողովրդի նվիրական ջանքերի, նվիրատվությունների արդյունքում, եւ ինքը ես նայում եմ հիմնադրամի նվիրատվությունների, երեխաներ կային $10-ով իրենց անտարեկան խնայողությունները հավաքած միջոցները ամբողջությամբ նվիրաբերում են, այսինքն դա նաեւ այդ ձևով ստեղծված արժեքը։ Եվ այո, մոտավոր արժեքը, որ գնահատվել է $100 միլիարդ, պետք է ասել, որ սա հայ ժողովրդի պատմության ամենամեծ թալանն է, եւ Հայաստանի իշխանությունները հայ ժողովրդի ամենամեծ թալանչիներն են, ուրիշ ոչ ոք հայ ժողովրդին այս չափի վնաս չի տվել, ոնց որ տվել է այս իշխանությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ղազարյան, իհարկե հետազոտության օգտվելով առիթից մեկ հարցադրում։